Բնական է, ծանոթ եմ այդ քննադատությանը եւ ինչն է հետաքրքիր, որ այս կարծիքները հենց ռուս խաղապահների վերաբերյալ համընկնում են 100%-ով ադրբեջանից հնչող կարծիքների։ 100%-ով։ Պատահական է, թե պատահական չէ, թողնում եմ ամենին, թող ամեն մեկը ինքը եզրակացություններ անի։ Ուրեմն տեսեք, ներկա դրությամբ նախ եւ առաջ, եթե մարդ հայրենասեր է, եւ գոնե էլի մի քիչ խելք ունի, պետք է հասկանա իրավիճակը ինչպիսին է։ Մենք գտնում ենք օրհասական իրավիճակում, տեսնում ենք ինչ է կատարվում։ Չէ, ասենք, էքսպերիմենտերի դաշտ չէ ստեղ։ Մենք գանք եւ ասենք, չգիտեմ, որևէ երկրից խաղապահ գա, չգա, որևէ երկիր չի ուզում խաղապահ ուղարկի, մոռացեք դրա մասին։ Ռուս խաղապահները այնտեղ են եւ փաստորեն անվտանգությունը ապահովում են։ Բոլորի դժվարություններով հանդերձ։ Բայց հիմա մենք մեր ժողովուրդը, որը յաթաղանի տակ է, դնենք ինչ որ, չգիտեմ, էքսպերիմենտերի տակ, թե ինչ է, ինչ որ մարդիկ, որտեղ, որոնք ինչ որ ֆոնդերից փող են ստանում եւ նրանց պատվերն են կատարում եւ իրենց քմաճյուկների համար, որ իրենք իրենց լավ զգան, չի լինելու այդպիսի բան։ Որտեւ մենք ի տարբերություն այդ մարդկանց իսկապես ուզում ենք, որ Արցախը լինի, մնա հայկական։ Իսկ նրանք ուրիշ խաղ են խաղում։ Պարզ է, ես չեմ էլ ուզում անդրադառնալ այդ, դրանց արժանի էլ չեն, որ մենք դրանց մասին ընդհանրապես խոսենք։ Հետևաբար խնդիրը ինչի մեջ է։ Ռուս խաղապահ առաքելությունը, որ այնտեղ է, մանդատի հետ խնդիր ունի։ Նրանք օրինակ չեն կարողանում պարտադրել խաղաղություն։ Չկա այդ մանդատի մեջ։ Չէ, իրավունք չունեն կրակել ագրեսորի դեմ։ Միայն մի դեպքում, եթե իրենք հարձակվեն կամ այսպես սպանեն մեկին եւ այլ այդ ձեւ։ Հիմա մենք ասում ենք, այդ խաղապաները այնտեղ են, էքսպերիմենտերի չենթարկենք մեր հայրենիքը, ծանր վիրավոր վերակենդանացման բաժանմունքում գտնվող ժողովուրդը, մի ոտքը չկա, մի ձեռքը չկա, աչքը հանած, լերտը խոցված, սիրտը խոցված պարկած է, էքսպերիմենտերի չենթարկենք, այդ խաղապա ուժը արդեն այնտեղ է, իր լիազորությունները կատարում է, ուղղակի պետք է բարձրացնել այդ լիազորությունները, ստանան միջազգային մանդատ եւ ստանան հնարավորություն պարտադրելու խաղաղությունը, որպիսի այս, ուրեմն, այսպես կոչված դեսանտը, էկոլոգիական, որը իհարկե դեսանտ չէ, այլ ահաբեկիչներին, փաստորեն էկոահաբեկիչներ, որոնք հատուկ ծառայություններ, բանակ, նախագահի աշխատակազմ Ադրբեջանի, Հեյդար Ալիևի հիմնադրամի մարդիկ, որպիսի նման մարդիկ նույնիսկ չկարողանան էլ մտածել, որ կարող է նման բան քայլի դիմել։ Էս է մեր ուզածը։ Մենք ոչ ուզում ենք աշխարհական պայքարի մեջ մտնել, մենք ոչ ուզում ենք տարբեր, չգիտեմ, ինտրիգաներով զբաղվել, մենք ասում ենք, սա է իրավիճակը, մեր ժողովուրդը ցեղասպանության է ենթարկվում, իսկ այստեղ կան մարդիկ, որոնք ինչ-որ աննորմալ գաղափարներ են ասում, հակապետական, ասեք, դրանց լսող չկա։ Պարոն Բաբայանս, խոսքի սկզբում նշեցիք, որ այլ երկրից խաղապա չի գալու, մոռացեք այդ մասին, ինչու՞։ Որովհետև նախ եւ առաջ նրանք չեն ուզում իրենց ժողովրդին, զինվորներին ենթարկել փորձության, երկրորդ, այդ ռեսուրսը չունեն, Թուրքիայի դեմ ով պիտի կանգնի, ի՞նչ խաղապահ կարող է կանգնել։ Ինչու սկանդինավների անունն են, դա շատ հարգում եք սկանդինավ երկրներին, բայց դա ռեալ չէ։ Հիմա այդ խաղապահը այնտեղ է, իրենց դուրս անենք, որ թուրքը մտի կոտորի, այդ մարդկանց նպատակը որն է, Արցախը ոչնչացնել, այո, այդ է իրենց նպատակը, կապ չունի, որ ազգանունները հայկական են, հայ չեն այդ մարդիկ, ովքեր այդպիսի աննորմալ գաղափարներ են առաջտանում, ստեղ ընդեղ նստելով, թող գնան և մեր պես ընտանիքները այնտեղ լինեն, հետո կտեսնեք ինչ են մտածում։ Փաստացի սա դարձել է շանտաժի գործիք, ճանապարհը, գազը Ադրբեջանի ձեռքում, հանգուցալուցման ինչ ճանապարհ է դեստու, որ հնարավորինս անցնցում ու առանց կորուստների կարողանանք դուրս գալ։ Այո, սա դարձել է ոչ միայն շանտաժի, սա դարձել է գործելավոչ եւ նման քայլերի դիմելու են հաճախակի։ Ուրեմն լուծման տարբերակներից մեկը այդ մանդատի նոր որակ հաղորդելն է, ավելի կոշտ արձագանքը միջազգային անորության կողմից։ Մենք ոչ ռուսամետ ենք, ոչ արեմտամետ ենք, ոչ այս մենք հայ ենք, հայը պիտի իմաստուն լինի, եթե հնարավորություն կա բոլորի հետ լավ լինես, դու վատ ես կամ ապուշ ես կամ ատում ես քո ազգուրիշ, տարբերակ չկա։ Իշխանություններն այվ ասում են ուղիղ երկխոսություն Ստեփանակերտի եւ Բաքվի միջև մեխանիզմի ստեղծում,
սա հավանական համարում եք։ Մենք երբևիցե դեմ չենք եղել բանակցություններին, բայց բանակցությունների ձևաչափ պետք է լինի։ Ադրբեջանը մեզ փորձում է տանել ներադրբեջանական բանակցությունների երկխոսության, որտեղ այսպես կոչված աբորիգենները Արցախի, որոնք էլ բնիկ էլ չեն, իրենք այդպես են համարում, ինչ որ քոչոր են, եկել են որտեղից, պիտի գանք եւ խնդրենք, աղաչենք, պաղատենք, որ մեզ ներեն ու թողեն ապրել, ես են նրանք ուզում, մենք համար էլ դա անընդունելի է, մենք ասում ենք խնդրենք, բանակցենք, բայց կա միջազգայնորեն ճանաչված ձևաչափ, որտեղ Արցախի սուբյեկտայնությունը ֆիքսված է, դա 1994 թվականի Բուդապեշտի գագաթնաժողովի որոշումն է, Մինսկի գործընթացի շրջանակները, որտեղ Արցախը եւ կողմ է բանակցության եւ հակամարտության կողմ, հրաժարվել դրանից ճիշտ չէ։ Հիմա հետեւաբար, եթե կա բանակցություն, խնդրեմ, թող այդտեղ մասնակցի Արցախը, Ադրբեջանը, Հայաստանը, Ռուսաստան, Ֆրանսիա, Ամերիկա, չգիտեմ, տարբեր այդ Մինսկի խմբի շրջանակներում կամ այդ երկրների այսպես մասնակցության, որպեսզի ավելի էֆեկտիվ լինի։ Արդյոք մենք հերթական անգամ չենք բախվում միջազգային երկակի ստանդարտներին, այսինքն եթե առաջատարն ու գերական այսպես քաղաքակիրթ մարդկության համար մարդու իրավունքները ժամ առաջ այդ ճանապարհը պիտի բացվեր, բայց մենք հայտարարություններից են կողմ ես ամեն ինչը չի անցնում, ինչու է այդպես։ Որովհետև երկակի ստանդարտները դա քաղաքականության բնորոշ գծերից է, ու չի լինում այդպիսի բան, որ չի լինեն երկակի ստանդարտը։ Տեսեք մեր հասարակությունը, քանի ստանդարտներ ունի, մեկը այդպիսի աննորմալ առաջարկներ է անում, մյուսը տաշի տուշիով պարում է, 120 000 մարդ էլ սովամահ է դառնում, ես չի, մի հասարակությունում կա ընդհանրապես մեկ միասնական կարծիք, այս սա է մեր ամենամեծ վտանգը, իսկ երկակի ստանդարտները կան և կլինեն, դրա համար այդ երկակի ստանդարտների վրա պետք է լավ հասկանանք և կարողանանք մեր ազգային շահերի համատեքստում լավագույն տարբերակները ընտրենք։